Մտ լսի, ինչ ասում, այ ցավը տանեմ։ Ասում եմ, մեր երկրում այս ստրեսները, որ եղել են, մենք մենակ անվտանգային առումով ենք պրոբլեմներ ունեցել, անվտանգության համակարգ չենք կարացել պահպանենք, վերացել ենք։ Որտեղ որ անվտանգություն չկա, պետությունը վերանում։ Մնացածը սաղ չոտքի, ասենք օրինակ ֆինանսական համակարգը, որը որ կառավարությունը չի վերահսկում, դա կենտրոնական բանկի իրավասության ոլորտում է, ու Հայաստանի ֆինանսական համակարգը այնպիսին է ստեղծվել տարիների ընթացքում, որ նույնիսկ 2008-2010 թվականների համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի ժամանակ ոչ մի բանկ Հայաստանում չի սնանկացել, չի լուծարվել, ֆինանսական կոլապսներ։ Որտեղ կառավարությունից, այսինքն միակ բանը, որ իրանց հետ կապված չի, այդ միակ բանը պահպանվել է։ Մնացածն էլ դե հիմա Պետրոս ջան, չստացվավ էլի, ինչ անենք այ ախպեր։ Անտեր մնացած այդ անվտանգությունը հնարավոր չէ լավ ապահովել, վերացան, բայց զարդի տների գները մնացել է նույնը։ Այս մարդի, դե քեզ այդ դու էլ ես, չէ, երկու հատ տուն դու ես, չէ, առ